Ժողովուրդը գրում է, չնայած հունիսի 20-ին տեղի ունեցած արտահերթ խորհրդարանական ընտրությունները արդեն անցյալում են, Հայաստանում անիշխանություն է տիրում ու երկիրը կարծես կառավարվում է իներցիայով։ Այս պահին կառավարությունում բոլորը պաշտոնակատարներ են կամ գերատեսչություններ, որտեղ հրաժարականներ են սկսվել, և այս պարագայում դժվար է ասել, որ կառավարությունն աշխատում է այնպես, ինչպես պետք է։ Երկրում այս անիշխանության մթնոլորտը երկար ժամանակ է։ 2020 թվականը առհասարակ բարձ ստացվեց Հայաստանի համար, իսկ սեպտեմբերի 26-ից հետո սկսված պատերազմը երկիրը դրեց իներցիայի մեջ, և այն սկսեց պարզապես չկառավարվել այս իշխանության կողմից։ Այդ ամենին գումարվեցին արտահերթ խորհրդարանական ընտրությունները, քարոզարշավն ու իշխանությունները առհասարակ մոռացան երկիր կառավարելու մասին, զբաղվեցին բացառապես քարոզարշավով։ Դրա վառապացույցը այն հանգամանքն է, որ քարոզարշավի ժամանակ կառավարության անդամների մեծ մասը մարզպետները գնում էին արձակուրդի, մոռանալով երկրի խնդիրների մասին։ Եվ չնայած այդ ամենն անցյալում է ու թվում էր, թե նոր ընտիրները պետք է լծվեն աշխատանքի, նույն վիճակն է, ոչինչ չի փոխվել, երկիրը շարունակվում է կառավարվել իներցիայով, նախկին ավանդույթներով, արձանագրում է Թերթը։ Հրապարակը գրում է արտգործնախարարությունում հերթական սկանդալն է հասունանում։ Մոտ 10 դիվանագետի, որոնք պետք է մինչև հուլիսի 1-ը մեկնեին նշանակման վայրեր, ասվել է մեկնումը հետաձգել։ Նրանց տարբեր երկրներում գործող Հայաստանի դեսպանատներում ու դիվանագիտական ներկայացուցչություններում աշխատանքի է նշանակել նախկին նախարար Արա Էվազյանը։ Նրանք պատրաստ են եղել մեկնելու, տոմսեր են ձեռք բերել, այստեղ բնակարանները հանձնել են վարձակալության, բնակարաններ արձակալել նշանակման երկրներում, երեխաներին են դպրոցից հանել ընտանիքի անդամների հետ, մոտ 40 մարդու կառավարությունից ասվել է ստոպ։ Խնդիրը իհարկե նրանք չեն, այլ նրանց նշանակող Արա Էվազյանի հանդեպ իշխանության բացասական վերաբերմունքը, որը այնքան անհաղթահարելի է, որ անգամ բյուջեից ծախսված գումարները չեն ափսոսում։ ԱԳՆ-ում ապշած են այս ոչ պետական մոտեցումից և հույս ունեն, որ հրամանը կչեղարկվի, գրում է Թերթը։ 168 ժամը գրում է, արդեն 1 ամսից ավելի է Հայաստանը արտգործնախարար չունի, չկան արտգործնախարարի առաջին, երկրորդ ու մնացած տեղակալները։ Լայն իմաստով 1 ամսից ավելի Հայաստանը արտաքին քաղաքականություն չունի, ինչն իրականում չափազանց խորհրդանշական է ու արտահայտում է իրերի այն դրությունը, որն ընդամենը օրեր առաջ ձևավորվեց նոր արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքներով։ Այդ ընտրությունները խոշոր հաշվով Հայաստանի սուբյեկտայնության ավարտի, պետության որպես արտաքին հարաբերությունների սուբյեկտի գոյության դադարի մասին էին, որոնց համաձայնություն տվեց հայ հասարակությունը։ Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ պարտված Արցախյան երկրորդ պատերազմից հետո Հայաստանը գործնականում դադարել է հանդես գալ որպես միջազգային հարաբերությունների սուբյեկտ։ Մասնակցելով խորհրդարանական ընտրություններին, Փաշինյանը հայտ ներկայացրեց շարունակելու Հայաստանի անսուբյեկտ գոյությունը, և այդ հայտը բավարարվեց։ Դա նշանակում է, առաջիկայում ևս Հայաստանը դեֆակտո չի լինելու միջազգային հարաբերությունների սուբյեկտ։ Հայաստանի մասին կայացվելու են որոշումներ Ռուսաստանի, ԱՄՆ-ի, Ադրբեջանի, Եվրամիության և այլ աշխարհաքաղաքական խաղացողների կողմից ու դրանց հարաբերություններում, և Հայաստանը ընդամենը լինելու է այդ արդեն իսկ կայացված որոշումների սպառողն ու իրականացնողը։ Հայաստանը սուբյեկտայնության, պետության կորստի դիմաց ինչ որ բան ստանալու է, ամեն ինչ իր գինը ունի, հայկական սուբյեկտայնության գնորդները կվճարեն դրա դիմաց։ Վճարը կարող է լինել օրինակ օտարերկրյա ներդրումների, դրամական ամենատարբեր հոսքերի, իշխանությունների սիրած դրամաշնորհների, փողի մուտքի տեսքով։ Ժամանակի ընթացքում Հայաստան կմտնի մեծ փող, որի ծագումը քչերին կհետաքրքրի, քանի որ փողը, ինչպես հայտնի է, հայրենիք չունի, եթե անգամ դրա ծագման աղբյուրը Թուրքիան է կամ Ադրբեջանը, արձանագրում է 168 ժամը։ Ժողովրդի տեղեկություններով քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության պետ Արթուր Մելիքյանը ազատվելու է աշխատանքից։ Թերթին չի հաջողվել պարզել, թե ինչու են ազատում Արթուր Մելիքյանից և արդյոք պատճառն ամեն դեպքում նոր աշխատանքն է, թե ոչ։
Սակայն թերթը տեղեկացել է ուժային կառույցներում ու հատկապես քնչական կոմիտեում առաջիկայում աշխատանքից նոր ազատվողներ կլինեն, և Մելիքյանը նրանցից առաջինն է, այսինքն առաջիկայում ականատես ենք լինելու ուժային համակարգում կադրային ջարդի, և մինչև այժմ այս կամ այն պատճառով իշխանությունների տեսադաշտում գտնված պաշտոնյաները հերթով ազատվելու են աշխատանքից, և նրանց փոխարեն նոր նշանակումներ են սպասվում։ Հրապարակը գրում է Կիրակի օրը Ջրվեժի Էրզրում ռեստորանում Լուսավոր Հայաստանը հետընտրական մեծ խնջույք է արել։ Հրավիրված են եղել կուսակցության ակտիվը, մարզային տարածքային շտաբների ներկայացուցիչները։ Էդմոն Մարուկյանը շնորհակալություն է հայտնել բոլորին, դուխ է տվել, թե իրենք այս ընտրություններից հետո մեծ դերակատարում պետք է ստանձնեն, ոչինչ չի ավարտվել։ Թե ինչի մասին է խոսքը, չի մանրամասնել, ասելով, որ առաջիկայում կուսակցական խորհուրդը նիստ կանի ու կքննարկի իրենց անելիքները։ Ժողովուրդը գրում է հայրենի իշխանությունները ամեն գնով պատրաստվում են ազատվել Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանից։ Վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար Փաշինյանը թիմակիցների մոտ հայտարարել է, որ այն անձինք, որոնք ազգային ժողովի արտահերտ ընտրություններում իրենց չեն աջակցել կամ առհասարակ իրենց հակադարձել են, պետք է սկսել հենց նրանց նկատմամբ պողպատե մանդատը կիրառել։ Փաշինյանի թիմը այդ մանդատը առաջինը օգտագործելու է Հայկ Մարությանի դեմ ու ամեն ինչ անում է, որ վերջինս հրաժարական ներկայացնի և հեռանա։ Փաշինյանը հանձնարարել է մեխանիզմներ գտնել մինչև անգամ Երևանի ավականու միջոցով Մարությանին անվստահություն հայտնել, եթե այն չստացվի, կանցնեն իրավական պրոցեսների։ Այժմ աշխատում են այդ պրոցեսին հասնել ավականու անվստահություն հայտնելու միջոցով։ Այս պահին էլ խմորումներ են ընթանում, իսկ Մարությանը անդրդվելի է, վերջինս էլ որոշել է ատամներով աթոռը պահել։ Երևանի քաղաքապետը իր շրջապատում հայտարարել է, որ ինքը չի զիջելու, քանի որ երևանցիներն են իրեն ընտրել ու Փաշինյանը չպետք է որոշի, թե երբ պետք է ինքը հեռանա։ Նիկոլ Փաշինյանն էլ իր հերթին քաղաքապետի երկու թեկնածու ունի՝ փոխվարչապետ Տիգրան Ավինյանն ու գործարար Խաչատուր Սուքյասյանը, որը պատրաստվում է ամեն գնով հասնել Երևանի քաղաքապետի պաշտոնին, գրում է Ժողովուրդը։